Panteonum hyurerin dimavorum e grogi vortin David Matevosyan-ը der spasum e lav zhamanaknerin yerp hor grats amen mi togh-e iskapes tegh kahasni. Մենք իրականում մեր մշակույթի լավագույն նմուշների, ֆենոմենալ երևույթների, այդ թվում նաև Հրանտ Մաթևոսյանի գրականության արժանավոր ընթերցողը չենք տակավին։ Հրանտ Մաթևոսյանն ամենաշատ վերահրատարակվող ու թարգմանվող հայ ժամանակակից գրողներից է։ Մշակույթի նախարարը նկատել է նաև օտարերկրացիների հետարկությունը ծմակուտի նկատմամբ։ Մենք ավելի լավ չենք բնութագրի Հրանտ Մաթևոսյանին, քան բնութագրեց Վիլյամ Սարոյանը կամ Դովլաթովը, մեկը ասելով, որ նա հիանալի է պատմությունը պատմում, որը քոնն է, եւ միևնույն ժամանակ Դովլաթովի պարագայումը նա ասում է, որ նա կարողանում է, միտքը սա է, որ նա կարողանում է մարդուն վերադարձնել իր ինքնությունը։ Մաթևոսյան վերընթերցելու առիթի պաշտոնը բաց չի թողնում նաեւ կրթության նախարարը, հաճելին համատեղում է օգտակարի հետ։ Պետական գործունեությունը մի կողմից խանգարում է, որ դու քեզ շատ նվիրես գրականությանը, հատկապես գեղարվեստական գրականությանը, բայց մյուս կողմից հոբելյանները, միջոցառումները, հուշ երեկոները պաշտոնական ձևաչափով իհարկե նպաստում են, որ այդ առիթով եւս մեկ անգամ հնարավորություն ունենաս թերթել։ Մաթևոսյանի ընտանիքը նաեւ գրողի անվան դպրոցում է, արդեն 10 տարի դպրոցը կոչվում է Մաթևոսյանի անվամբ։ Ֆիզիկոս տնօրենն այդ օրվանից իրեն համարում է նաեւ մի քիչ մաթևոսյանագետ։ Ուզում եմ մեջ բերել Մաթևոսյանի խոսքերը, որ հայրենիքը իմն է, ես եմ այս հայրենիքի տերը։ Դա եմ ուզում սերմանել իմ երեխաների մեջ։ Դպրոցականներն ամեն ինչ արել են, որ գրողն ամենուր լինի։ Կինը Վերժինե Մաթևոսյանը ամուսնու կարոտը զգում է։ Ամեն անգամ իր բացակայությունը զգացվում է, խիստ է զգացվում, բայց ինչ ասեմ։ Տիկին Մաթևոսյանին այսօր ուղեկցում է Թորնուհին Անի Մանանան, երկու անունների պատճառը հենց հանրահայտ Հրանտ Պապիկն է։ Մայրիկս միշտ ուզեցել է Մանանա դնի անունս, բայց Պապիկը ոնց դեմ է եղել ուզել Անի դնի, դա միանգամից երկու անունն էլ վերցրել է Անի Մանանա։ Պապի մասին պատմությունները ոչ միայն հիշատակի օրերին են, տիկին Վերժինեն հիշում է նույնիսկ ամուսնու ընտանիքի հետ առաջին հանդիպումը։ Իրենց տուն որ գնացինք առաջին անգամ այդ չմորանում։ Ոնց են կարոտացները, ասենց որ մտնեն ցանկապատերին ենք, ինքը ինձ թողեց այդտեղ, մենակ կանգնած գնացել է ցանկապատերին քսվելով, այսպես ամբողջ մամլով քսվում է այդ բանից, ապշել եմ ասում, ես ի՞նչ բան, ես կյանքում այդպես բան այդպեսի կարոտ ես չէի տեսել։ Հրանտ Մաթևոսյանի անվան դպրոցում այսօրվան երկար են պատրաստվել, մի ամբողջ օր պատրաստ են պատմել Մաթևոսյանի մասին ու ընթերցել լավագույն տողերը։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։